Doamnă, vorbim ieri cu materie în capăt, niște rugăciuni noi de lume să țin nici cu tine la capăt, dar să ajungem cu ceva ce să se vorba în general, în general, ca și ca dacte data elusurile, să ai de ață, bahumneri, pacea, nu se tine asta, tu ne Նախ ասեմ հետևյալը, որ այսօր մենք ազգային ժողովի նիստի սկսելուց առաջ առաջարկեցինք, որ այդ հարցով քննարկում իրականացնենք պաշտպանության նախարարության ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչների առաջնային զինվորականների, որոնք հստակ տիրապետում են իրավիճակին, որպեսզի դրանից ելնելով որոշենք, թե ազգային ժողովը ինչ գործունեություն պետք է այդ ուղությամբ ծավալի, բայց ազգային ժողովը տեսակ, որ երեք քննարկում էր Մեհեր Սահակյանի անձեռնմխելիությունը զրկելու հարցը եւ դա մեր համար անընդունելի է, որտեւ միակողմանի հրահրող գործունեությամբ դիրքից պաշտոնից ելնելով այսպես լարում ստեղծելու իրադրությունի պայմանավորվածությամբ անցանկալի միջադեպ է տեղի ունեցել եւ ամենը եւ դատախազը փորձեց միակողմանի ներկայացնել, իսկ Մեհեր Սահակյանը իր խոսքով ճիշտ իրողությունը ներկայացրեց, ընդ որում նաեւ հարցադրումներում դրա մասին մեր գործընկերները խոսեցին եւ ասացին գլխավոր դատախազին, ընդ որում նաեւ ասեմ, որ Մեհեր Սահակյանը ասաց, որ ես եմ պատրաստ, եթե մեր գործընկերները համաձայն են կողմ քվեարկելու, եւ Մեհեր Սահակյանը այսօր գտնվում է հենց այդ սահմանային գոտում, Սյունիքում, եւ ինքը չի հասցնի քվեարկելու, հաշվենք, որ ինքը կողմ է քվեարկել, որպեսզի իրեն անձեռնմխելիությունի զրկեն, բայց միևնույն է իր կողմ կամ կողմ չքվեարկելը այսպես ազդեցություն չի ունենալու, որովհետև քաղաքական մեծամասնությունը որոշել է նրան զրկել անձեռնմխելիությունից։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս միջադեպին, նախ մենք մեր աջակցությունն ենք հայտնում մեր բանակին, զինված ուժերին, ուժային կառույցներին իրենց առջև դրված խնդիրներն իրականացնելու համար։ Իմ տեղեկությամբ խնդիրը ծագել է դիրքային ճշգրտումներ, ինժեներական կառույցների սարքավորումների ընթացքում որոշակի բարելավումներ իրականացման շրջանակներում եւ նաեւ այսպես տեսահոլովակ են տեսանյութ են տեղադրել, որի ընթացքում երևում է, թե ինչպես են ադրբեջանցիները մոտենում եւ հրահրող գործողություններ իրականացնում։ Գիտեք, դա աստված, որ մեր զինված ուժերը արագ վերականգնեն իրենց մարտական կարողությունները, եւ նաեւ փորձը ցույց է տալիս, որ որքան էլ որ 44 օրյա պատերազմից հետո մենք խոսում ենք զինված ուժերի մարտունակության, այսպես անկման մասին, բայց այնուամենայնիվ որոշ տեղային հատվածներում, որոշ ստորաբաժանումներում մեր զինծառայողները ուղղակի կարելի ասել իրենց խնդիրը կատարում են եւ հերոսություններ են ցուցաբերում, բայց այստեղ ես կարող եմ ասել հետեւյալը, որ կոնկրետ երեկվա դեպքի հետ կապված որոշակի խնդիրներ ունենք։ Օրինակի համար խնդիրները հետևյալում են կայանում, քանի որ գործընթացը տեղի ունեցել Հայաստանի եւ Արցախի հետ կապող Միջանցկի շրջանակներում 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ նշված է, որ 3 տարվա ընթացքում ճանապարհի նախագիծ կազմել եւ այնուհետեւ կառուցել այդ այլընտրանքային ճանապարհը։ Սա մեկ։ Եվ եթե նույնիսկ Ադրբեջանը այդ այլընտրանքային ճանապարհը ժամանակից շուտ է կառուցել, ինքը շուտ է կառուցել, ինչու մեր իշխանությունները մեր հատվածը ժամանակին չեն կառուցել, ընդ որում եւ Արցախի հատվածում, եւ նաեւ այն հատվածում, որը որ Հայաստանի եւ Արցախի այսպես կապող հատվածում է, կոնկրետ կորնիձորի հատվածում։ Ինչպիսին է ճակատագիրը Միջանցքում մնացած ենթակառույցների հետ կապված,
Atunci, iată, xosumenc mijans, capa, voci mi-a în mijans covțana pare anșnum, apa electracanuțion, gazatar xovac ner cap, eva mena care vor mijans care am vătanguțan, het cap fatz xantir nere, voron care n-ai pai mana voruvatuțion nere, voron care încint hați cum ai banac tuțion nere, eva înșpici macar dacă vrei gătnevom, mer harabereuțion nere, Rusastani dașnuțan, eva naev xapa. Ուժերի, որոնք որ այդ միջանցքի, այսպես դիտորդական առաքելություն են իրականացնում, խաղաղություն են ապահում։ Եվ ամենավերջինը, եթե ապրիլի 1-ին կոնկրետ կա պայմանավորվածություն, որ արդեն ճանապարհը պետք է պատրաստ լինի եւ նոր ճանապարհով պետք է լինի ամբողջ այսպես երթևեկությունը, Եվ դիրքային փոփոխություններ պետք է լինեն, ապա ինչ գործողություններ են պլանավորել մերոնք, ինչու ժամանակին չի իրականացվել, այսինքն եւ պլանավորումը, եւ կազմակերպումը, եւ ասենք ուժերի, ես նկատի ունեմ եւ ՊՆ-ը, եւ ազգային անվտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանումների պատրաստականությունը, դասավորվածությունը Իրենց պատրաստականությունը առակ ինժեներական աշխատանքներ իրականացնեն, առակ բոլոր թիկունքային և տեխնիկական ապահովման խնդիրները իրականացնեն, և գիտեք, հետևությունը մեկն է, որ այսքան քննադատություններից հետո, երբ մենք ասում ենք, որ բանակցությունների գործընթացը ձախողած, պատերազմի ընթացքում ոչ մի բան չարած, իշխանությունը, որպեսզի մենք ունենանք պատերազմում հաջողություններ, եւ նրանց ներկայությամբ այսօր այդ պարտությունների, անհաջողությունների, հակառակորդի կողմից կատարված սադրանքները, իրենց այսպես հաղթողի դիրքից ելնելով, շարունակական են այս բոլոր քննադատություններից, ասելուց, խորհուրդներից հետո Հայաստանի Հանրապետության իշխանությունները հետևություններ չեն անում եւ այսօր էլ եմ նորից ասում։ Տա Աստված, սա որ սա վերջին միջադեպը լինի, բայց արդյոք հետևություններ կանեն այսօրվա մեր իշխանությունները եւ չի լինելու այսպիսի դեպ նաեւ մյուս այլ հատվածներում։ Ես նաեւ խորհուրդ եմ տալիս, որպեսզի լուրջ հետևություններ անեն եւ այդ հետևությունների շրջանակներում կազմակերպեն մեր պաշտպանությունը, ինժեներական կահավորումը, մեր սահմանների եւ մնացած բոլոր անվտանգային խնդիրները։ Բայց միջանցքի տրամաբանությունից դուրս է, պարոն Հովանյան, որպես զինվորական, Երևանի պաշտպանության նախարարության տարածած տեսանյունը Երևանն է, որ ադրբեջանցիները մեքենայով շատ հեռվից, այսպես ասած, գալիս են դեպի հայկական դիրքերի ուղությամբ, որպես զինվորական հայկական կողմը, չնայած այսպես ասած նաև մարտի են բռնկվել եւ զոհեր կան ցավոք, ամեն դեպքում նախազգուշական գրակոցով կարող էր կանխվել նրանց մոտեցումը հայկական այսպես ասած դիրքերին, օրինակ ԿՊԱ-ական Արմեն Խաչատրյան ասում է, որ դա ավելի լայնածավալ, ավելի մեծ փախումի կարող էր առաջացնել։ Նախ ֆիքսենք, որ նրանք մեր ինքնիշխան տարածքում են արդեն այդ գործողությունները անում։ Հնարավոր է նախազգուշական գրակոցներով կանխել այդ մոտեցումը, որպեսզի վերջը զոհեր չունենան։ Տեսեք, գոյություն ունի մարտական հերթապահություն և գոյություն ունի պաշտպանական խնդիրներ իրականացնելու, դրանք մի քիչ տարբեր են, բայց միևնույն է, յուրաքանչյուր գործողության իրականացման շրջանակներում էլ գոյություն ունեն նախազգուշացնող և նաև ժամանակավոր կահավորվածություն պահանջող ինժեներական սարքավորումների ստեղծում։ Կա ականապայթյունային և ոչ ականապայթյունային ինժեներական սարքավորումներ։ Հասարակ այսպիսի մի բան, տվյալ ժամանակահատվածում, գոնե ճանապարհների վրա պետք է լինեն շարժական որոշակի արգելափակոցներ, լարային արգելափակոցներ, որոնք որ արագ կարող են իրականացնել։ Հասարակ բան, քաղաքում, Երևանում եւ այլ քաղաքներում անհրաժեշտության դեպքում փողոցները փակելու, արագ այսպես արգելափակոցներ ստեղծելու հնարավորություններ ունի նույնիսկ Պարեկային ծառայությունը, Պաշտպանության նախարարությունը եւ Ազգային անվտանգության ծառայությունը, բացի
նախազգուշացնող կրակոցներից, դրանք կարող են նաև ճանապարհներին, եթե երևում է կոնկրետ ճանապարհը, ժամանակավոր արգելափակոց տեղադրեն լարային, որի տեղադրումը ուղղակի այսպես ռոպեների, եթե ոչ վարկյանների խնդիր է։ Կկանգնեցներ, նրանք չէին մոտենա մեր դիրքերին, եւ այս կրակոցների կոնֆլիկտը չէր լինի, իսկ եթե իրենց մեքենան կանգնեցներ իրականում մեր զինվորականները արդեն կմտնեին մեր խրամատները, իրենք ավելի անվտանգ կլինեին, իսկ բանակցելու համար 1-2 հոգի կբանակցեին, իսկ մնացածը իրենց այսպես նշանառության դիտարկման տակ կվերցնեին հակառակորդի զինծառայողներին, որոնք որ համարձակություն չէին ունենա կրակել առաջին։ Իհարկե, կանխել հնարավոր է։